Çünkü burcaz bu. Çünkü orada dövdən insan artıq deyilirəm, amma adlı informasiya çoxunum. Ambox şöyre edebilirim, yeri konuşursun neyi canlıdan gelin, ki ve sonra ambox şöyre edebilirim, üstünden söyleyeyim ki, etkilerin dini çıkayın, ancak farklı bir asistir, kırmış, çoş, Artık neyi bile azdı, banka. Banka ve Çayistan'ı. Andrakaşar, Eleyen Masi, Levasun'un, Ambox Çöre Türkiye'de bu bizler atmamı çözmek. Yete mi de mi pandemiyle Andrakaşar geliyor. Biz hamur zaten görmek. Անպայման լրացվող միջոցներով փաստը կտեսնեին։ Բարգավաճ Հայաստանը պատրաստվում է բողոքարկել ընտրությունների արդյունքները, իրենք ասում են, որ հիմքեր կա, հիմա խորթակցում են մյուս քաղաքական ուժերի հետ։ Բողոքարկում կլինի, եթե բողոքարկում կլինի, ուրեմն քաղաքացին բարգերը, եթե խախտումներ եղել, արձանագրվող բոլորը ստեսնեն, որ խախտումներ եղել է։ Ես ցանոթացել եմ այդ ամեն ինչին լրացվող միջոցներին, իսկ լրացվող միջոցները կոնկրետ հստակ Ուշ բան չենք ունենում։ Բան գրեք, որ դա կարող է ազդեցություն դառնալ։ Մնացնակաշ։ Բան գրեք, որ ես այդ մասին ասել եմ, կոնկրետ ինչ համար կարևոր է եղել աշխատանքը, կատարված աշխատանքը եւ կատարվելու աշխատանքը, իսկ այդ 15,000 արշավի 15,000 հետևելու 100 արշավի կոնկրետ տաշինքը ներկայացրել 4 տարիներից ասում կատարած աշխատանքը եւ թե ինչ է կատարվելու քաղաքում։ Ի տարբերություն մյուսների Ուրեմն դա եղել է ձեր կանոնացած լրատվական միջոցների տարածած ինֆորմացիան, մանդատի հետ կապված կոնկրետ ԿԿ ժամանակ ազգային ժողովի ընտրությունները, բնականաբար ես որպես պետքամավոր, որ նորմալ աշխատելու եմ, առաջիկա ընտրություններին պատրաստվում եմ առաջադրվել, իսկ թե ոչ ուսումնավոր համամասնական ցուցակով կարճացնում եմ ԿԿ ժամանակը։ Ընդդիմադիրների պարտությունը ինչու է պայմանավորվում։ Ես կարծում եմ, որ Թալասանյանի տաշինքը միանալու խնդիր չունի, քանի որ ունի մեծամասնություն, 17 ավականի անդամը արդեն մեծամասնություն է, այսօր 17 ավականի անդամը Թալասանյանի տաշինքը ունի, եւ չգիտեմ, դա իրենց խնդիրն է, ես էլ 51% պետք է լինի։ Այսօր վատրության Թալասանյանի տաշինքը ունի 17 ավականի այն շեմը չհատած կուսակցությունների դրոս այն բանով ծայները արդեն Հակի Նիկոլ Փաշինյանի Ալյանսի պարտությունները ինչու եք բացատրում։ Հակի Նիկոլ Փաշինյանի եւ Ալյանսի ինդիմության պարտությունը ինչու եք բացատրում։ Ես բոլորը պետք է հերոսություն անեմ։ Այն որ ասում են Գյումրին ընդդիմադիր քաղաք է, ով մտքին եւ տնի կմտնի Գյումրի ու այդ ծնվեցնեից են հերկտանի, ինքնախապրությամբ զբաղվել պետք չէ։ Գյումրեցուն պետք չի դնել չհասկանալով քվեարկություն կատարողի դեպքում։ Ես միշտ ասում եմ, դա ինձ համար վիրավորական է գյումրեցուներ համար, քանի որ այսպես ընդդիմադիր ես գիտեմ ասեմ ոչ մեկին չի վերաբերվում, ոչ մեկ երբ ունեցում եմ բոլորի դեպքում իրերները, ես ունեմ, բայց գյումրեցուները ուշտ են, կոտրել են, սստել են այս կեղծ ընդդիմադիր շոուներից, որ այդ շոուները փոց են գյումրեցիներից են տանում։ Այսօր մեր քաղաքին կոնկրետ պետք է աշխատել։ Մեր քաղաքին, Գյումրի քաղաքին պետք է աշխատանք, պետք է այդ նույն կուսակցությունները բոլորս միասին համախմբվենք, փորձենք գումար դնել Գյումրի քաղաք ու փորձենք այս հոգսաշատ քաղաքի, մեր քաղաքի խնդիրներին լուծում բերել, դատարկ խոսելով գյումրեցին ոչ մեկին մոցային դալուս, ոչ էլ ինվելու է այդ դատարկ խոսալու վրա։ Կարող է խոսալու ծապահարի, բայց ընդդիմությունների ժամանակ փորձի ցույց է տվել եւ այս ընդդիմությունները փորձի ցույց տվեց, որ կոնկրետ աշխատանք, ով աշխատանք կկատարի, ով ներդրում կանի Գյումրի քաղաքի վրա, այն էլ քշային։ Դա անդրակաշար չդիտարկվի, եթե նա փորոքվի։ Բերեք դուք ձեր լրատվամիջոցը, բեր ձեր կուսակցությունը կամ չգիտեմ, մյուս կուսակցությունը թող բերի Գյումրի քաղաքի վրա գումար ներդնի, մենք էլ լոբինգ անենք, թող անդրակաշար համարվի, թող գնա ձեր կուսակցության ցենտր։ Մենակ փող բերեք դա Գյումրի քաղաքի վրա։ Հայ Գրիգորյան, բայց տեսեք երեք տեսանյութ տարածվեց, որտեղ Լինքին պատմում էր, որ Պալաստինի մոռացած տղան է Անդրակաշարի բաժանել։ Ես կարծում եմ իրավաբանները կզբաղվեն այդ հարցով, եւ եթե նման դեպք լինի, միանշանակ, քանի որ համանախագահությունը ժամանակ է նման դեպք, եւ եթե եղել է նման բաները կապակցում, արդեն նման պատմությունը կապակցում, եթե նման դեպք լինի, կապակցում
Yani şu an internet bağlı.